Ստեփան Ակերտի հանրապետական հիվանդանոցի վերակենտանացման բաժանմունքում մի հիվանդ մահացել է նրան չկարողացան տեղափոխել Երևան, քանի որ ճշնամին փակել է Հայաստանի հետ կապող միջանցքը։ Այդ հիվանդը պետք է գնար այլ ստուգման, ինքը ցաբոկսերտի դու մեր 15 տարուց ավել հեմոդիալիզի վրա եւ ինքը ուներ տարբեր դեկոմպենսացված վիճակ ինքը մահացել է։ Զաներ վիճակում գտնվող Միհիվանդ շտապոկնության մեքենայով ճանապարհվել է Երևան։ Հիվանդի տեղափոխումն Ադրբեջանական լրատվամիջոցները տարածում են առանց նշելու, թե ինչու է Մեքիվանդին միանգամից մի քանի մի մեքենա ուղեկցում ոստիկանության Կարմիր խաչի խաղաղապահների։ Երևան տեղափոխված Հիվանդը հանրապետական բժշկական կենտրոնի Տնորենի խոսքով սրտի հրատապ վիրահատության կարիք ունի։ Այսօր 1960 թվականին ծնված տղամարդը, որը միջ փակումով ին իրականացրել է կրանար անգիոգրաֆիա, որի հետևանքով դրվել է ցուցումներ, որը պետք է տեղափոխվեր նոր բարձրակակ կենտրոն եւ իրականացնել բաց եղանակով վերահատուցում։ Հանդրեպետական հիվանդանոցում այս բին ստացիոնար բուժվում է 92 մարտ հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքում, այս բին կա 11 մարտ 4-ը ծայրահեղ ցաներ։ Վիճակը տակնապալի է նաեւ Ստեփանակերտի արևիկ մանկական բուժումը վորումում վերակենդանացման ինտենսիվ թերապիայի եւ նորատնային բաժանմունքում այս պահին կա 12 երեխա։ Ներկա պահին ղեր ծանրաբեռնված աշխատում է մանկաբուժական բաժանմունքը, որտեղ բարգած են այդ բронխոտոկային պաթոլոգիաներով հիվանդները եւ նորատնային եւ վերակենդանացման բաժանմունքը, որտեղ այս պահի դրությամբ գտնվում է 12 երեխա, որոնցից մեծամասնության վիճակը ճշգրիտ մեծամասնության գնահատվում է ցանր կայուն դեղերն ահա շատ դժվար գտնել է գնումes ահագին հերթերը եւ չes կարողանում ուզածը դեղը առնել, որովհետեւ واسումն վերջացելա։ Անկեղծասած մեր երեխայի մոտ լուրջ խնդիր չի եղել, բարեբախտաբար դեղերը ստացել է, բայց կան երեխաներ, որոնք ունեն լուրջ առողջական խնդիրներ եւ պետք է որ իրենց բուժումը ստանան կամ Երևանում, կամ դեղերը չի հերիքում դեղեր չունեն։ Հատկապես ծանր վերակենտանացման բաժանմունքում գտնվող 4 համսական երեխայի վիճակը Երևան տեղափոխելու անհրաժեշտությունը անհետաձգելի է ունենք մեկ երեխա շատ կամ նույնիսկ ծայրահեղ ցանր վիճակում ու բժումը սովորաբար կազմակերպում է քաղաք Երևանում իր ախտորոշման սպეციფიկացիանց ելնելով ներկա պայմանականաբար մենք այդ հնարավորությունից զրկված ենք։ Հիվանդանոցներնահազանգում են միջանցքը երկար փակ մնալու դեպքում իրավիճակը կարող է ծայրահեղ բարդանալ, պլանային վիրահատությունները դեռ չեն վերսկսվել։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամանակատակ